Փողոցն է, Դեմիրճյան փողոցն է։ Ես գիտեմ։ Ես դրանք արդեն սпасածի դուսած մեծ ամբողջ փողոցն է, դա սպիտակից որ գալիս է քաղաքի փողոցը։ Հա, սպիտակից որ գալիս է։ Ո՞ր հատվածն է։ Առաջինը, առաջին։ Այն որ գործարանի մոտով մտնում է, հա։ Այս իմ ծառոդի գործով։ Իննում է, ես ասում եմ։ Հենց այսպես դիստեքսն է, աչ, ես ուղիղ գալիս եմ։ Ճապը մի չի փորձում, չէ՞։ Դե հիմա ի՞նչ գործեր ունենք առած այս փայտից։ Բավական ճապեր, ես բացի, ես բանյո փողոցնա, բանյո քաղաքի քուտ քաղաքն է, 55 տարի դառնամ, ես դա ճիշտ ասեցի։ Ես, ես բանյոն ասեց։ Բանյոն, հա, ֆրանսական։ Հա, ֆրանսական, քաղաք։ Շատ լավ, դե բարով մաշեք։ Հիմա ես պահին երկու փողոց ունենք շինարարության մեջ, Տիգրան մեծ եւ Սանկտպետերբուրգ, երկու փողոցը նախագծ առաջկայ մրցույթի փուլում են։ Այստեղ վերջում այդ կամուրջը որ կա, որը միացած է։ Քանդացել, հա, այս չափը բաց։ Ավարջ չափ, ավարջ չափ։ Բայց ինքը հիմա լավ դի այդ կամուրջը լարածին ենք նախագծում, այս ծրագրի հետ չեն կարել, որտեղ միքիմիային կամուրջի ասֆալտը փոխելը չէր այդ կամուրջի ուղղությունը։ Դրանք արդեն հիմա այս, եթե քաղաքական վարչապետ ընդհանրացած ինչ կան հարցերից փողոցներ կամ բոլոր սուբյեկտներ հասնածա, մյուս տարի ժամանակ կունենա ծամբրեթը որ չասած, շատ շատ ծածկ ձեզ շատ շնորհակալություն։